Դատանը բավարարեց միջնորդությունը 2 ամիս կալանքի մասով, նաև հաստատեց ձերբակալման իրավաչափությունը, այն դեպքում, որ ձերբակալման իրավաչափության մասով դատանում մի բառ քննարկում չի եղել, ոչ դատավորն է հարցրել, ոչ կողմերն են կարծիք հայտնել, այսինքն կարծեք թե որոշումը գրված պատրաստ վիճակում լիներ, պետք էր ստանդարտ ձևակերպումը տալ, ձևական կողմը ապահովել, որովհետև եթե դատանը պետք է օրենքով պարտադիր անդրադառնա ձերբակալում իրավաչափեր թե չէ, ինքը մի հարց չի տվել, կալանքի մասով մի հարց չի տվել, այսինքն մի հանգամանք չհետաքրքրեց դատավորին, որ օրինակ հարցներ, ասել որ իրեն հետաքրքրում է որպես դատոր այս հանգամանքի մասին կողմերը ինչ կասեն, քննիչ ինչ կասի, փաստաբաններ ինչ կասեն, այսինքն սպասում էր process-ը երբ կավարտվի եւ այդ որոշումը կայացնի, իսկ մեր համար սա անակնկալ չէր, սա այն պայս սկսած, երբ որ այս ապօրինությունները սկսել են, մենք հաստատել էինք, որ այս գործողություն լինելու է, որովհետեւ սա ուղիղ հանձնարարական է, այսինքն հրապարակային հնչել է, հրապարակային հնչեցվածի արդյունքը մենք հիմա տեսնում ենք, որոշումը դեռևս չի տվել, դա կծանոթանանք, ըստ դրա հաջորդ քայլերը կիրականացնենք։ Ենթադրաբար ասալի։ Ենթադրաբար բանը հիմա կտեղափոխենք կենտրոն քրեակատվական հիմնարկ, իսկ քայլերը որոշումը ստանալուց հետո դե բնականաբար բողոքարկումներ, վերադասացիան, իսկ մնացած մասով այս բանը ինչ բացահայտեմ մարտավարությունը հետագայում այդ մասով հանդես կգանք մենք։ Այսինքն դատանը հաշվի չառած ձեր որոշումներում։ Տեսեք, պարոն Սարգսյանն ասեց, որ ձերբակալման իրավաչափության հետ կապված որևէ հարց դատավորին չհետաքրքրեց, իմ համար օրինակ երևի եզակի դատական նիստերից մեկն էր, որ դատարանին առհասարակ փաստարկների մասով որևէ հարց չհետաքրքրեց, ոնց որ սպասեինք, որպեսզի շուտ ավարտվի նիստը, որ այս որոշումը, որը որ մեր համար այդպես էլ բանը սպասվում էր, կայանար էլի, այսքանը, այս բանը։